Այսօրվա խոսենք գլխավորի մասին ծրագրի հյուրն է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Բարև ձեզ։ Խնդրում եք ներկայացրեք Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից լայնածավալ ագրեսիայի հետևանքով մարդու իրավունքների խախտումները։ Որ փուլում է գտնվում այդ տվյալների ամփոփման աշխատանքը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հենց առաջին օրվանից Արցախի հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի կողմից նախաձեռնվել է փաստահավաք աշխատանքներ, առաքելություն, որի նպատակն էր փաստագրել եւ միջազգային հանրությանը ներկայացնել Ադրբեջանի զինված ուժերի կողմից իրականացվող վայրագությունները։ Մինչև պատերազմի ավարտը մենք հասցրել ենք հրապարակել մի շարք զեկույցներ, որոնցում ընդգրկված էին փաստեր, թե հայ ռազմագերիների, թե հայ զոհված զինծառայողների մարմինների նկատմամբ Ադրբեջանի կողմից անմարդկային վերաբերմունքի խոշտանգման դեպքերի վերաբերյալ, թե պատերազմի ընթացքում երեխաների իրավունքների խախտումների վերաբերյալ, քաղաքացիական բնակավայրերի թիրախավորման վերաբերյալ, մշակութային ժառանգության թիրախավորման վերաբերյալ եւ այլն։ Այդ ընթացքում նաեւ հասցրել ենք հրապարակել երկու միջանկյալ զեկույց, որոնցում համապարփակ կերպով ներկայացվել է ադրբեջանական վայրագությունները։ Պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում այս ուղղությամբ մենք շարունակել ենք մեր աշխատանքները եւ պլանավորում ենք, որ մինչեւ սեպտեմբերի կեսերը ունենանք նաեւ երրորդ միջանկյալ զեկույցը, որը իր բնույթով ավելի համընդգրկուն է լինելու եւ ամփոփելու է, այսպես ասած, ամփոփելու է այդ պահի դրությամբ մեր իրականացրած ամբողջական փաստահավաք աշխատանքների արդյունքները։ Իհարկե, բարբերաբար աշխատանքների վերաբերյալ ես իմ հայտարարություններում եւ մեր կողմից պատրաստված փաստաթղթերում մենք բարձրաձայնում ենք, բայց պլանավորում ենք, որ պետք է ունենանք ամբողջական փաստաթուղթ, որը Ադրբեջանի կողմից իրականացրած վայրագությունները արտաքին աշխարհին ներկայացնելու ամբողջական ու համապարփակ փաստաթուղթ պետք է լինի։ Պարոն Ստեփանյան, հետաքրքիր է, ինչպիսին էր պատերազմի ընթացքում եւ դրանից հետո հանրապետության բնակիչների իրավունքների խախտումների վերաբերյալ տվյալներին միջազգային կազմակերպությունների արձագանքը։ Ինչպես է գնահատում ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի եւ մարդու իրավունքների միջազգային կազմակերպության փոխգործակցությունը Արցախում։ Թե պատերազմի ընթացքում եւ թե պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում միջազգային հանրության եւ մասնավորապես միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների աշխատանքը ոչ միայն բավարար չէ, այլ շատ հեռու է բավարար լինելուց։ Մենք 44 օր շարունակ Արցախից ամեն օր կոչ էինք հղում միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին, որ եթե անգամ իրենց մոտ կասկածներ կան, որ մեր կողմից ներկայացվող տվյալները իրականությանը չեն համապատասխանում, ապա շատ ցանկալի է, որպեսզի տվյալ կազմակերպությունները իրենց անկախ փորձագիտական խումբը ուղարկեին Արցախ եւ այդ խումբը տեղում իրականացներ փաստահավաք աշխատանքներ եւ իրենց ձեռքի առաջին ձեռքից ստանային տեղեկատվություն եւ փաստեր եւ ըստ այդմ էլ կատարեին եզրահանգումներ։ Բայց պատերազմի ընթացքում դա տեղի չունեցավ։ Եթե անգամ ենթադրենք, որ պատերազմի ընթացքում անվտանգության նկատառումներից ելնելով չեն եկել, ապա պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում նրանց գրավորական կեցվածքը առավել քան դատապարտելի է։ Մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք դրա մասին, բազմաթիվ կազմակերպությունների, թե եվրոպական մակարդակում, թե ընդհանրապես համաշխարհային միջազգային մակարդակում խոսվել է այդ մասին, որ հարցին պետք չէ մոտենալ զուտ տարածքային առումով։ Հարցին պետք է մոտենալ նաև մարդկային, մարդու իրավունքների եւ ազատությունների առումով։ Եվ բազմիցս նշել ենք, որ հենց Արցախի միջազգային մեկուսացումն է պատճառը, որ կոնֆլիկտը ընկալվում է որպես տարածքային վեճ։ Այնինչ 44-օրյա պատերազմը ինքնին ցույց տվեց, որ սա ոչ թե տարածքային վեճ է, այլ պայքար է հանուն կյանքի իրավունքի եւ առաջնային կյանքի իրավունքի եւ 44 օրերի ընթացքում Ադրբեջանի կողմից կոպտորեն խախտվում էր Արցախի հանրապետության հայ ժողովրդի կյանքի իրավունքը եւ այն արձագանքը, որ մենք ստացել ենք միջազգային հանրությունից,
շատ հաճախ երկակի է, անհասցե է եւ որևէ կերպով ամբողջական կերպով չի արտահայտում ստեղծված իրավիճակը։ Սրան եթե գումարենք նաև այն հումանիտար կարիքները, որ առկա են Արցախում եւ դրանց ոչ պատշաճ արձագանքը, դրանց նկատմամբ ոչ պատշաճ արձագանքը միջազգային հանրության կողմից, ստացվում է այնպես, որ միջազգային հանրությունը եւ նաեւ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները ուղղակի պարտության են մատնում մարդու իրավունքների պաշտպանության օրակարգը քաղաքական օրակարգերին եւ դրանով իսկ պայմանավորված մուտք չեն գործում Արցախ, որպեսզի տեղում հստակ հասկանան, թե ինչ հումանիտար կարիքներ կա եւ ինչով կարող են աջակից լինել։ Ինչը բխում է նրանց հենց մանդատից, այսինքն նրանք որպես կազմակերպություններ ունեն պարտավորություն արձագանքելու եւ կանխելու մարդու իրավունքների կոպտագույն խախտումները։ Իսկ այն, որ նման խախտումները Արցախում բազմաթիվ ու բազմատեսակ են եղել, դրա մասին որևէ կասկած լինել չի կարող։ Խնդրում եք մեկնաբանել Ադրբեջանում հայ գերիների նկատմամբ դատավարությունները։ Դատավարությունների ամենակարճ մեկնաբանությունն այն է, որ Ադրբեջանը միտումնավոր կերպով անօրինական ճանապարհով իրականացնում է դատավարություններ, որոնք նպատակ են հետապնդում սպասարկելու Ադրբեջանի կողմից հայտարարված քաղաքական նպատակները։ Այսինքն, մինչև անգամ դատավարությունները սկսվելը Ադրբեջանի քաղաքական իշխանությունների կողմից այդ մարդիկ արդեն իսկ որակվել էին որպես ահաբեկիչներ, որակվել էին որպես հանցագործներ եւ այստեղ որևէ դատավարության մասին, արդարադատության մասին խոսք լինել չի կարող։ Այսինքն հենց ամենասկզբից պարզ էր այդ դատավարությունների նպատակը եւ դատավարությունների արդյունքները։ Այդ է պատճառը, որ ոչ միայն հայկական կողմն է պնդում, որ այդ դատավարությունները որևէ կերպով չպետք է այդ մարդկանց կարգավիճակի վրա անդրադառնան, այլ նաև որոշակի միջազգային կազմակերպությունների, նաև անհատ միջազգային մակարդակում գործող անհատ քաղաքական գործիչների կողմից արդեն իսկ նման գնահատականներ են հնչել։ Դատավարությունները ամբողջությամբ ապօրինի են, դրանց արդյունքները չի կարող համարվել տվյալ անձանց կարգավիճակը որոշող որևէ վերջնական որոշում։ Այդ մարդիկ մեր ռազմագերիները կարգավիճակով ռազմագերի են, այնտեղ կան նաև քաղաքացիական գերեվարված անձինք եւ Ադրբեջանի կողմից իրականացնող դատավարությունները որևէ ձևով հիմք չպետք է հանդիսանան նրանց կարգավիճակի փոփոխության համար։ Այդ մարդիկ պետք է միջազգային հումանիտար իրավունքի հանրաճանաչ դրույթներին համաձայն վերադարձվեն հայրենիք եւ այլ տարբերակ լինել չի կարող։ Իսկ եթե ամեն դեպքում այդ դատավարությունները Ադրբեջանի կողմից շարունակվեն, ապա Հայաստանի Հանրապետությունը պետք է գործուն քայլեր ձեռնարկի, որպեսզի նրանց նկատմամբ կայացրած վճիռները անպայման եվրոպական դատարանում բողոքարկվեն եւ այսինքն արդարությունը վերականգնվի։ Պարոն Ստեփանյան, տարբեր թվեր են հրապարակում Ադրբեջանում գտնվող հայ գերիների թվի վերաբերյալ։ Իսկ ձեր տվյալներով քանի հայ է գտնվում ադրբեջանական գերության մեջ։ Տեսեք, որպեսզի մի փոքր այսպես ասած հստակություն լինի այդ հարցի հետ կապված, պետք է տարբերակում տանք։ Կան անձինք, որոնց գերեվարման հանգամանքը հաստատված է Ադրբեջանի կողմից, եւ այդ մարդկանց թիվը 45-ն է։ Այսինքն սա այն թիվն է, որ երկու կողմն էլ եւ նաեւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջամտությամբ այս թիվը հաստատված է եւ կան այս մարդկանց անունները, ցուցակները եւ մեզ մոտ եւ Կարմիր խաչի մոտ, նրանք բարբերաբար այցելություններ են իրականացնում, կապ են պահպանում հարազատների հետ, սակայն մեր փաստահավաք աշխատանքների արդյունքում եւ ոչ միայն մեր կառույցի, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմինների կողմից հավաքագրված տեղեկատվության համաձայն այդ թիվը մի քանի անգամ ավելի շատ է։ Ունենք օրինակ տեսանյութեր, որոնցով փաստվում է տվյալ անձի գերությունը։ Ունենք վկայություններ գերությունից վերադարձած անձանց։ Եվ այդ թիվը մի քանի տարբեր աղբյուրներից արդեն իսկ հնչել է, որ մոտ 200-ի է հասնում հավանական գերեվարված անձանց թիվը։ Սակայն եթե հստակ խոսում ենք այն մարդկանց մասին, ովքեր որ կարող ենք հստակ ասել, որ հաստատված գերիներ են, ապա նրանց թիվը 45-ն է։
Մյուսների մասով մենք պետք է աշխատանքները շարունակենք պնդել նրանց գերության փաստի հանգամանքի վերաբերյալ եւ այսինքն հասնենք նրան, որպեսզի եթե իրականում նրանք գտնվում են գերության մեջ, ապա նրանց գերության փաստը եւս Ադրբեջանի կողմից հաստատվի։ Պարոն Ստեփանյան, մարդու իրավունքների ոլորտում ինչ հիմնական խնդիրներ կարելի է առանձնացնել Արցախում հետպատերազմյան շրջանում եւ ինչ միջոցներ են ձեռնարկվում դրանց լուծման ուղղությամբ։ Պատերազմից հետո ընկած ժամանակահատվածում կոնկրետ մեր աշխատակազմ մուտքագրվող դիմումների մեծամասնությունը վերաբերում էր սոցիալական ապահովության իրավունքի խախտումներին, ենթադրյալ խախտումներին եւ մեր միջամտությամբ որոշակի դեպքերում վերականգնում էր իրավունքները, որոշակի դեպքերում առավել խոր ուսումնասիրության կարիք կար եւ մենք ամբողջությամբ ընդգրկված ենք այդ process-ի մեջ, սա կարծում եմ պարզ է, որովհետև պատերազմից հետո գործարկվել են մի շարք սոցիալական ծրագրեր եւ եթե այսպես ձևակերպենք զուտ պետական համակարգը իր կարողությունների տեսանկյունից պատրաստ չէր նման ծավալի ծառայություններ մատուցել հանրությանը, կային բազաների հետ կապված խնդիրներ, որոնք միշտ բողոքի առիթ էին հանդիսանում քաղաքացիների կողմից, կային նաեւ հաշվառման հետ կապված խնդիրներ, կարծես թե որոշակի չափով այս խնդիրները կարգավորվել են եւ մենք ամեն անգամ նոր խնդրի առաջ կանգնելիս միշտ բարձրաձայնել ենք եւ աշխատել ենք պետական լիազոր մարմնի հետ եւ մեր առաջարկությունները ներկայացրել ենք եւ կարող ենք ասել, որ ներկայացրած առաջարկների մեծամասնությունը հենց հետագայում ընդգրկվել է փոփոխությունների տեսքով ընդգրկվել է նոր իրավակարգավորումների մեջ։ Հիմա արդեն այդ հարցը, այսպես ասած, որոշակի գծերի մեջ է, այսինքն եւ բազաների ճշգրտման հետ կապված խնդիրներն են կարգավորվել որոշակի առումով եւ մնացած արդեն ավելի տեխնիկական բնույթի հարցերը։ Մեզ համար առաջնային խնդիր է մնում տեղահանված անձանց խնդիրները։ Տեղահանված անձինք մեր աշխատակազմի կողմից գտնվում են առաջնային ուշադրության կենտրոնում, մենք պարբերաբար այցեր ենք իրականացնում թե Ստեփանակերտում, թե Արցախի շրջաններում վերաբնակեցված տեղահանված բնակչությանը։ Ես պետք է նշեմ, որ ամենակարևոր ու ամենասուր հարցը այսօրվա դրությամբ Արցախում բնակարանների հարցն է։ Անգամ մինչև պատերազմը Արցախում բնակարանային ֆոնդի խիստ պակաս կար եւ պատերազմի հետևանքով այս հարցը ավելի է սրվել։ Շատ հաճախ մարդիկ բնակվում են այնպիսի պայմաններում, որոնցում ապահովված չի անգամ ամենատարրական կենսական անհրաժեշտության պայմանները, անգամ սանիտարահիգիենիկ պայմանները։ Սակայն մարդիկ, որոնք ցանկություն ունեն ապրելու Արցախում, անգամ համակերպվում են դրա հետ։ Եվ պետության կողմից ամենակարճ ժամանակներում պետք է հենց այս խնդրին լուծում տրվի, հնարավորինս արագ պետք է լուծվի բնակարանների հարցը։ Էլ չնշեմ անգամ այն, որ դեռևս մոտ 22,000 Արցախի հանրապետության քաղաքացիներ գտնվում են Երևանում կամ Հայաստանի Հանրապետության մարզերում եւ նրանցից շատ-շատերը ցանկություն են հայտնում վերադառնալու Արցախ, բայց մինչեւ այսօր այդ հնարավորությունը չկա, որովհետեւ զուտ հասանելի բնակարանների խնդիր կա, մանավանդ Ստեփանակերտում եւ Ստեփանակերտի հարակից շրջաններում։ Շարունակում է խնդիր մնալ օրինակ օկուպացված տարածքների բնակչության հաշվառման հետ կապված խնդիրները։ Տեսեք, այսպիսի մի նրբություն կա, որ Արցախի հանրապետության քաղաքացիությունը որոշվում է հաշվառման հիմքով, այսինքն եթե այն մարդիկ, ովքեր նոր անձնագիր պետք է ստանան, նրանց համար խնդիր է առաջանում, որտեղ չեն կարող գրանցվել իրենց նախկին բնակավայրերում, որտեղ դրանք օկուպացիայի տակ են գտնվում եւ այստեղ հարց է առաջանում, ապա ինչպես որտեղ պետք է այդ մարդիկ գրանցվեն։ Մենք առաջարկություններ ներկայացրել ենք կառավարությանը եւ առաջիկայում այս հարցի շուրջ նաեւ քննարկումներ պետք է լինեն ու որոշումներ պետք է կայացվեն։ Խնդիրները տարբեր են, այսինքն եթե ասենք խոսենք ժամանակային առումով, ապա հետպատերազմյան շրջանում դրանք ավելի շատ սոցիալական ապահովությանն էին վերաբերում, ապա այժմ արդեն
գրեթե բոլոր իրավունքների վերաբերյալ էլ բողոքներ դիմումներ ընդունում ենք եւ բացի բողոքներ ու դիմումներից մենք եւս իրականացնում ենք մշտադիտարկման այցեր եւ դրանց ընթացքում վերհանված խնդիրները մեր միջամտությամբ ստանում են իրենց լուծումները։ Պարոն Ստեփանյան, վերջին շրջանում կանոնավոր բնույթ են ստացել ադրբեջանական զինուժի կողմից Արցախի բնակվայրերի եւ խաղաղ բնակիչների ուղղությամբ կրակոցները։ Դուք որպես մարդու պաշտպան Արցախում ինչ միջոցներ եք ձեռնարկում նման միջադեպերի թիվը նվազեցնելու համար։ Խոսենք նախ նրա մասին, որ մարդու իրավունքների պաշտպանը մեծ հաշվով չունի որևէ լծակ նման միջադեպերի թե քանակը, թե բնույթը որևէ ձևով փոխելու համար, բայց մարդու իրավունքների պաշտպանը ունի լծակներ դրա մասին անդադ բարձրաձայնելու եւ կառավարությունից պահանջելու, որպեսզի իրականացվեն անվտանգության համար անհրաժեշտ բոլոր միջոցառումները, որպեսզի նման միջադեպերը որևէ հետևանքներ չունենան։ Ես գրեթե չի լինում դեպք, որ չանդրադառնամ, եթե անգամ հրապարակային չէ, ապա մեր աշխատակազմը փաստերի հավաքագրում է իրականացնում, կապվում ենք լիազոր մարմինների հետ, տեղերում անվտանգությունը բարձրացնելու ուղղությամբ առաջարկներ ենք ներկայացնում։ Պետք է նշեմ, որ գրանցվող միջադեպերը զուտ կրակահերթերի հետ կապված հիմնականում կրում են վախեցնելու նպատակ, այսինքն ոչ այնքան թիրախային կրակահերթեր են լինում, որքան ասենք օրինակ օդ են կրակում եւ որովհետեւ որոշ տեղերում դիրքերն այնքան իրար մոտ են գտնվում, որ եթե նպատակը թիրախային հարված հասցնելը լինի, ապա դրանում որևէ խնդիր չեն կարող ունենալ ոչ հայկական կողմը, ոչ ադրբեջանական կողմը, բայց իմ կարծիքով եւ մեր դիտարկումների արդյունքում ես նման եզրահանգման եմ եկել, որ նպատակը մանավանդ Ստեփանակերտում խոճապ առաջացնելն է եւ հոգեբանական ընկճվածության մեջ գցելն է Ստեփանակերտի բնակչությանը, ընդհանրապես Արցախի բնակչությանը, բայց քանի որ վերջին շրջանի դեպքերը հիմնականում Շուշիի շրջակայքից էր, դրա համար հենց Ստեփանակերտի մասին նշեցի։ Տեսեք, ես սա կկապեմ նաեւ Ադրբեջանի նախագահի կողմից բարբերաբար տրվող հարցազրույցներում եւ հայտարարություններում Արցախի բնակչության թվի միտումնավոր նվազեցման տենդենսի հետ։ Մի հարցազրույցում կամ մի հայտարարության մեջ նշում է 35,000 բնակչություն, մի հայտարարության մեջ նշում է 30,000, հետո դասվում է 25,000, այսինքն ես տեսնում եմ այստեղ միտում, որ գնալով նրանց կողմից շրջանառության մեջ դրվի այն թեզը կամ այն մոտեցումը, որ բնակչությունը քչանում է Արցախի։ Եվ նաև այդ կրակահերթերը եւս այդ նպատակն են հետապնդում, ահաբեկել, որպեսզի մարդիկ գան այն այսպես ասած մտքին, որ այստեղ ապագա կառուցել չի կարելի, հնարավոր չէ եւ պետք է թողնել ու հեռանալ, եւ ըստ այդմ էլ ադրբեջանական կողմը հասնի իր նպատակին, այսինքն հասնի Արցախին առանց արցախցու, առանց հայի։ Սա էթնիկ զտման քաղաքականության մի հստակ բաղադրիչ է, որը Ադրբեջանի կողմից իրականացվում է թե տեղում, թե տեղեկատվական դաշտում։ Մեր կարևոր խնդիրը այստեղ այն է, որ պետք է իրականացվի ամեն տեսակի աշխատանքներ, որ բնակչությունը հանկարծ չտրվի նման սադրանքներին, չտրվի նման երևույթներին եւ փորձի հնարավորինս ռեալ ու հնարավորինս պրակտիկ կերպով կազմակերպի իր առօրյան։ Իսկ միջադեպերի վերաբերյալ թե ռուսական խաղապահ զորակազմը, թե Արցախի պաշտպանության բանակը միշտ տեղեկացված են լինում եւ նախաձեռնում են անվտանգության միջոցառումներ։ Ես նշել եմ, որ խիստ անհրաժեշտություն է հետաքննության կոնկրետ մեխանիզմի ներդրումը։ Շատերը հարցնում են, թե դա իրենից ինչ է ենթադրում, շատ պարզ։ Եթե գրանցվող միջադեպերը եռակողմ ֆորմատով կամ ասենք երկու երկկողմ ֆորմատներով ադրբեջանցիներն էլ աշխատեն ռուս խաղապահների հետ, հայկական կողմն էլ աշխատի ռուս խաղապահների հետ եւ միջադեպերի հեղինակները պատասխանատվության ենթարկվեն։ Դրանից հետո այդ միջադեպերը
ավելի քիչ կգրանցվեն կամ ընդհանրապես կբացառվեն։ Անշուշտ Սակայն ճիշտ է։ միչև որ նման մեխանիզմ գործարկված չէ, միջադեպերը կարծում եմ լինելու են։ Պարոն Ստեփանյան, ադրբեջանցիները 30 տարի շարունակ դաստիարակվել են հայերի հանդեպ ատելությամբ։ Հետաքրքիր է իմանալ ձեր կարծիքը։ Այժմ կարելի է արդյոք խոսել հայերի եւ ադրբեջանցիների խաղաղ գոյակցության մասին։ Խնդրում եք մեկնաբանել Բաքվի պահանջները Հայաստանի հետ խաղաղ պայմանագիր կնքելու մասին։ Խաղաղ գոյակցության մասին որևէ խոսք լինել չի կարող։ Չի կարող միայն այն պատճառով, որ ընդհանրեն մի տարի էլ չի անցել այն դեպքերից, երբ մենք եւ նաեւ միջազգային հանրությունը հստակ ականատես է եղել, թե ինչպիսի դաժանությամբ եւ ինչ պայմաններում է ադրբեջանական զինված ուժերը խոշտանգում հայ զինծառայողների մարմինները, կտրում ականջները, գլխատում ու բացի հայ զոհված զինծառայողներից, նաեւ քաղաքացիական բնակչությանը տարեց մարդկանց, ովքեր չեն հասցրել դուրս գալ իրենց բնակության վայրերից, հայտնվել են գերեվարման մեջ, երբ ադրբեջանական կողմը ներխուժել է իրենց բնակավայրեր, եւ դրանից հետո սպանվել են։ Ունեն գրանցված նման 39 դեպք։ Տարեց մարդիկ, ովքեր չեն հասցրել տարհանվել իրենց բնակավայրերից եւ արդյունքում խոշտանգվել ու սպանվել են ադրբեջանցիների կողմից։ Եվ այդ ամենից հետո խոսել խաղաղ գոյակցության մասին, ուղղակի որևէ հիմնավորում չունի։ Եթե դրանից բացի խաղաղ գոյակցության մասին խոսողները թող մի հատ ուսումնասիրեն, թե ադրբեջանական սոցիալական մեդիայում ինչ է կատարվում։ Ինչ բառապաշար եւ ինչպիսի հայատյացության, ինչպիսի ծավալ է արկա ադրբեջանական սոցիալական մեդիայում, թե ինչպես է ծափահարվում հայերի սպանությունները, ինչպիսի վերաբերմունք է ընդհանրապես արկա հայերի նկատմամբ։ Այսինքն ինչ, պիտի սպասենք, որ նրանք գան ու այսպես ասած խաղաղ գոյակցության քողի տակ շարունակեն իրենց բռնություններն ու խոշտանգումները, դրա մասին խոսելն անգամ անհիմն է եւ նրանք դա ապացուցել են իրենց արարքներով։ Մի ժողովուրդ, որ 30 տարվա ընթացքում դաստիարակվել է կոնկրետ հայատյացության գաղափարներով, այսօր խոսում է խաղաղ գոյակցության մասին։ Եվ կարծում եմ նրա խոսքը որևէ բանական էակ, նրանց խոսքը, նրանց այդ առաջարկները որևէ բանական էակ չի կարող լուրջ ընդունել։ Քաղաքացիական անձը, որ գերեվարվել է Շուշիի մերձակայքում նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, ներկայացվում է որպես ահաբեկիչ ու լրտես, խոսքս օրինակ Դավիթ Դավթյանի եւ Գևորգ Սուջյանի մասին է։ Ու դրանից հետո խոսում են խաղաղ գոյակցության մասին։ Որևէ խոսք լինել խաղաղ գոյակցության մասին չի կարող։ Առնվազն կարճաժամկետ հեռանկարում դա հնարավոր չէ։ Դրա համար աշխատանքներ պետք է տարվի եւ դրա համար կոնկրետ Արցախի պարագայում պետք է հաշվի առնեն, որ այստեղ ապրում է այս պահի դրությամբ 120,000 հայ եւ այդ հայերը ունեն ինչպես իրենց կյանքի իրավունքը պաշտպանելու, այնպես էլ իրենց ինքնորոշման իրավունքը պաշտպանելու իրավունք։ Եվ եթե խոսքը գնում է խաղաղ գոյակցության մասին, ապա խաղաղությունը հնարավոր է փոխադարձ իրավունքները ճանաչելու պարագայում։ Եթե ճանաչեն մեր իրավունքները, եթե մենք ունենանք կարգավիճակ, ապահոված լինի մեր անվտանգությունը, դրանից հետո արդեն նոր կարելի է խոսել խաղաղության մասին եւ խաղաղության պայմանագրի մասին։ Շնորհակալություն բովանդակալից զրույցի համար, պարոն Ստեփանյան, հուսանք, որ նորից կհանդիպենք եթերում։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Զրույցը վարեց լրագրող Տիգրան Հովհաննիսյանը։